Նիստ օրակարգի առաջին հարցով ավականուն առաջարկվում էր 2015 թվականի բյուջեի ծախսային մասում կատարել փոփոխություններ։ Առաջարկվում էր բյուջեի պահուստային ֆոնդից 3.489.000 դրամի վերաբաշխումներ կատարել հետևյալ ուղղություններով. 3.089.000 դրամը Ալավերդու ժողթատրոնի եւս 2 ամիս աշխատանքային պայմանագիրը երկարացնելու եւ համապատասխան բարձրացության համար միջոցներ ուղղելու։ Դե մենք հիշեցնեմ տարեսկզբին, երբ որ մենք ավելի շուտ նախորդ տարեվերջին տարեկան բյուջեն հաստատելու ժամանակ, այս եւ էլի մի շարք ծախսեր, որը որ հնարավոր չէ պահուստային ֆոնդի նորմատիվը չխախտելով ամբողջ տարվա համար նախատեսել ենք, մասնակի պայմանավորվելով հետագայում պահուստային ֆոնդի ձևավորման ժամանակացույցին համապատասխան հատկացումների միջոցով լրացնել։ 3.089.000 դրամը ավականում որոշման ուղղված Ալավերդու քաղաքային թատրոնի եւ ժողովրդիկների համույթի աշխատակիցների եւս 2 ամսվա վարձատրությանը։ Ավականում եկ այլ որոշմամբ 400.000 դրամ կրկին պահուստային ֆոնդից հատկացվեց Ալավերդու կոշտ կենցաղային աղբավայրում տեխնիկայի շահագործման վարձակալության համար։ 6 ամսով նախատեսել են մինչեւ հունիսի ավարտը, ամսը 200.000 դրամ բուլդոզեր աշխատում, որ տեղափոխած ախպը հրի վերջ տեղավորի տարածքը ժամանակ առ ժամանակ անհրաժեշտության այդ որոշակի օրեր ունեն, տարածքը բարվոք վիճակի բերի։ Եվ ես կող ենթակետը են ինչ, որ նիստից առաջ ես ներկայացի որպես լրացում որակարգի առաջի կետին, 3.360.000 դրամ մեր կողմից որոշված գումարը զբոսայգու խաղասարքերի գնման տեղադրման համար հոդվածային տեղաշարժի հարցը, որի անհրաժեշտություն առաջացել է գնման գործընթացը ապահովելու ծրագիրը ճիշտ կազմակերպելու համար։ Նիստի օրակարգի երկրորդ հարցը 2016 թվականի պետական բյուջեից նպատակային հատկացումներ ստանալու ծրագրերը հաստատելու մասին էր։ Նախորդ տարի ևս Ալավերդի համայնքը հրատապ ծրագրերի հայտ է ներկայացրել, որը առայժմ չի ֆինանսավորվել։ Այս տարի այդ հայտը կրկին վերահաստատելու անհրաժեշտություն կա։ Բնականա մենք պետք է նորից վերահաստատենք մեր ֆինանսական կարիքները, ներկայացնենք, որպեսզի հնարավորության դեպքում ունենց իրավիճակ չլի, որ մենք խնդիր չունենք եւ հայտել չենք ներկայացրել գումարի հաջորդ տարվա համար, որովհետեւ պետական բյուջեում էլ ամեն տարի ֆինանսական հնարավորությունները տարբեր են, միգուցե այս տարի չի եղել, հաջորդ տարի լինի։ Դրա համար ձեռքի տակ ունենք մենք հիմնական, բնական այս գումարն էլ բավականին մեծ գումար է, գրեթե տարեկան բյուջեից մի քիչ ապակաս, այնուամենայնիվ առաջարկություն որպես ներկայացնում ենք հիմնական շեշտը, ինչպես անցած տարվա ներկայացրած հայտերում տանիքների նորոգման ծրագրի համար նախատեսած շենքերի ցանկը, ասեն որ նույնայնչ որ մենք համատեղ միասին ենք քննարկել։ Վերանորոգման ծրագրում ընդգրկված շենքերի ցանկը 26 է, ընդհանուր գումարը կազմում է շուրջ 270 միլիոն դրամ։ Հայտում ներկայացված է նաև ծանահին սարահար, տակներ, ճանապարհի փոցային նորոգումների եւ բազմահարկ շենքերի վերելակների նորոգման ծրագիրը։ Ընդհանուր առմամբ ներկայացված հայտում գումարի չափը կազմում է 322 միլիոն դրամ։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։